Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում եւ կխոսենք Արցախյան հակամարտության շուրջ տիրող իրավիճակին, ինչ է կատարվում այս նաեւ դիվանագիտական ճակատում։ Իսկ մենք տեսնենք, որ Ադրբեջանի կողմից հայտարություններ են հնչում, Ալիևը հայտարարել է, թե Ղարաբաղում ապրող հայերը չեն ունենա կարգավիճակ, անկախություն, հատուկ արտոնություններ, նրանք ունենան նույն իրավունքները, ինչ Ադրբեջանի քաղաքացիները, ինչպես պաշտպանված են Ադրբեջանի քաղաքացիները, նրանց իրավունքները այնպես էլ պաշտպանված կլինեն Արցախցիների իրավունքները, սա է միակ ճանապարհը։ Այս թեմայի շուրջ ավելի մանրամասն կզրուցենք Արցախի նախկին արտաքին գործերի նախարար Արման Մելիքյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Սա բավականին սադրող հայտարարություն է, թեպետ բովանդակային առումով այս հայտարարությունները նոր չեն։ Ալիևը վաղուց է իր հորից ժառանգելուց հետո է նման հռետորաբանությամբ խոսում, բայց այստեղ կա նաև էական նրբություններ, որովհետև միշտ եղել է բանակցային այդ գործընթացում չգրված կանոններ, որոնք չպետք է խախտվեն, այսինքն ոչինչ համաձայնեցված չէ, եթե ամեն ինչ համաձայն ծված չէ, համանախագահներից ոչ մեկ չի կարող ռազմական կոնտինգենտ ունենալ խաղապաուզերում, բայց մենք տեսնում ենք, որ Ալիևը այսպիսի հայտարարություններ է անում եւ դա կուլ է տալի թե միջազգային հանրությունը, թե հայկական կողմը, ինչ գործընթացներ են ձեզ գնում այս առումով։ Իլհամ Ալիևը շարունակում է քաղաքական գիծը, որը հիմնված է ուժի կիրառման սկզբունքի վրա, եւ այդ տեսանկյունից այո, նա դիտարկում է Արցախը առհասարակ կազմալուծելու և համահարթեցնելու, հա, նպատակները հետապնդում, սա նշանակում է, որ Արցախը որպես առանձին միավոր Ադրբեջանի կազմում անգամ Ալիևը չի դիտարկում, և սա ևս նորություն չէ, դեռևս կարծեմ 92 թվականին Արցախը այն ժամանակ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ադրբեջանական վարկածի կազմալուծվել է եւ բաժանվել է ադրբեջանաբնակ տարբեր շրջանների միջև, նույնը վերաբերում է բնակչությանը, իսկ ինչ վերաբերում է նրան, որ արցախահայությանը որևէ առանձնատուկ առավելություններ չեն շնորվելու ըստ Ալիևի, սա եւս նորություն չէ եւ եւս բխում է ադրբեջանական քաղաքականության այդ հիմնարար սկզբունքներից, որոնք ընդ որում նաև կարծես սկսել են ընդունելի լինել նաև Հայաստանի իշխանությունների համար, որտեղ Հայաստանի իշխանությունների համար կարևորը Արցախի մեր հայրենակիցների կենսապահովումն է, կյանքի անվտանգությունը, իսկ այդ ամենը ընդհանուր առմամբ վերաբերում է Ադրբեջանի ներսում բնակվող նաև այլ քաղաքացիներին, այդ թվում նաև ադրբեջանցիներին, այսինքն այստեղ Ադրբեջանը ճնշումը ուժեղացնում է, Հայաստանը այդ ճնշմանը կարծես թե ենթարկվում է, մնում է Արցախի խոսքը, իսկ Արցախը ասում է, որ Արցախը որևէ ձևով, որևէ կարգավիճակով Ադրբեջանի կազմում լինել չի կարող, հետևաբար այս առումով կա Ստեփանակերտի եւ Բաքվի մոտեցումների կտրուկ տարբերություն, որը կարծում եմ, որ Ադրբեջանը կփորձի լուծել իր օգտին ուժի կիրառմամբ, եթե միջազգային հանրությունը դրան դեմ չգնա, իսկ ռուս խաղապաներն էլ դրա վրա աչք փակեն։ Անդրադառնանք ռուս խաղապահների գործոնին, նույն Արցախում մենք տեսնում ենք, որ ռուսական կոնտինգենտի վերաբերյալ դժգոհություններ կան, այդ մասին խոսեց նաև Արայիկ Հարությունյանը, մենք տեսանք նաև արցախցիների հասարակական կազմակերպությունները Երևանում ցույցեր էին անում, բողոքի ցույցեր էին անում, ըստ ձեզ որքանով է արդարացված այդ մոտեցումը եւ այդ անվստահությունը, չէ՞, որ արցախցիներից շատերը նշում են, որ մենք վերադարձանք Արցախ բացառապես ռուս խաղապահների անվտանգության երաշխիքներին հավատալով։ Ճիշտ է, բայց բոլոր դեպքերում, քանի որ այս վերջին իրադարձությունները կապված էին Բերձորի, Աղավնոյի, Նեքինսոսի հանձման հետ կապված իրավիճակի հետ, ապա պետք է ասենք հետևյալը, որ սա ըստ էության հետնաբեմային պայմանավորվածության արդյունք է, Հայաստանի իշխանությունները կարծես թե տեղյակ եղել են, իրենց համաձայնությունը տվել են, Արցախի իշխանությունները նույնպես տվել են իրենց համաձայնությունը, եւ այժմ այդ ամբողջ բեմականացումը, թե իբր դիմադրում են, իբր դեմ են, բացի լրացիչ մարդկային զոհերից եւ խեղված
ճակատագրերից, վիրավոր մեր զինծառայողներից, որևէ այլ արդյունքի չբերեց, քաղաքական թերևս համատեքստն այն էր, որ Երևանը եւ Ստեփանակերտը փորձում էին ցույց տալ, որ դա իրենց մեղքով չէ, որ հանձնվում է, եւ իրենք դրա հետ ոչ մի կապ չունեն, իրենք դեմ են դրան, ռուս խաղապաներն են մեղավոր, թեպետ ըստ էության իրավիճակն այնպիսին է, որ ռուս խաղապաները քաղաքական որոշումներ կայացնողներ չեն, եւ եթե անգամ սխալ, բայց մենք ասում ենք ռուս խաղապա, հասկանում ենք Ռուսաստան, քաղաքական որոշում կայացնում ենք Ռուսաստան, եթե պարզ է, ասեք պարզ, այսինքն Ռուսաստանն է, ասեք Ռուսաստանն է, դա էլ չի ասվում։ Մյուս կողմից տեսնում ենք, որ 2-3 օր առաջ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը հանդես է գալիս այս թեմայի շուրջ հայտարարությամբ, այո, եւ ասում է, որ խնդիրը պետք է լուծվի նոյեմբերի 9-ի համատեղ երկրում հայտարարի եւ սա ակնհայտ է, չէ՞, պարոն Մելիքյան, որ ոչ Արցախի, ոչ Հայաստանի իշխանությունները առանց Ռուսաստանի հետ համաձայնեցնել որևէ բան չէին անելու։ Եվ երբ Նիչայևը հղում է անում նոյեմբերի 9-ի պայմանավորվածությանը, սա ինչ նոր ներկայացում է եւ ո՞ր լսարանի համար։ Սա ներկայացում չէ, սա ուղղակի ցույց է տալիս Ռուսաստանը, որ կատարվածի մեղավորը Հայաստանն ու Արցախն է, ավելի շուտ Հայաստանի եւ Արցախի իշխանությունները, որովհետեւ մեծ հաշվով իրենք են տարհանում սեփական բնակության այդտեղից, իրենք են հայտարարում վերջնաժամկետների մասին, իսկ Ռուսաստանը կապ չունի։ Ռուսաստանը կողմ է, որպեսի նոյեմբերի 9-ի հայտարարության ոգուն եւ տարին համապատասխան կատարվի ամեն բան։ Հիմա հայտարարվել է, որ մինչեւ օգոստոսի վերջը պետք է Երևանում հանդիպում տեղի ունենա բարձր մակարդակի։ Այսինքն Ալիևը, Պուտինը եւ Փաշինյանը պետք է կրկին հանդիպեն։ Ես ենթադրում եմ, որ եթե դա տեղի ունենա մինչեւ օգոստոսի 25-ը, այսինքն մինչեւ վերջնաժամկետի ավարտը, ապա միգուցե մարդկանց կրկին մի կես տարի ժամանակ տան, մինչև իրական հայկական կողմի այս ճանապարհահատվածը ավարտված լինի։ Միգուցե ոչ, այսինքն տարհանումը կիրականացնեն, հետո կհանդիպեն, հետո հենց նույն Երևանն էլ կասեն, բայց դուք ինչ եք այդպես շտապում, ինչ եք մարդկանց տեղահանում։ Այսինքն ամեն ինչ կախված է, թե ո՞ր ժամկետում տեղի կունենա այդ։ Դա ցուցանիշ կլինի, այո։ Իսկ որն է ժամկետի տեղափոխման, եթե հնարավոր լինի ժամկետը ավելի շուտ լինել կամ ավելի ուշ, ինչ գործընթացներ դրա վրա։ Դա իևս ժամանակ ձգելու միջոց է, դա իրավիճակը լրացիչ լարելու միջոց է։ Միգուցե լավամարդ Երևանու հնարավորություններ սա խաղապաների համար, որտեղ ասված որ հենց իրենք են միջնորդել, որ ժամկետը երկարաձգվի, թեև հայկական կողմը իրազեկված է, որ օգոստոսի 5-ին արդեն պետք է վեր զորը հանձնի։ Բայց նույն Վոլկովը, երբ հանդիպում էր կոնտինգենտի ղեկավարը, հանդիպեց հասարակական Արցախի հասարակական կազմակերպիչների եւ ընդդիմադիրների հետ, նա բաց տեքստով ասել էր, որ մեր ձեռքերը կապած են, ինչպես ասում են, եկել եմ ասել, որ մեզ վրա հույս չդնեք։ Դա ճիշտ ասում։ Իր վրա պետք չի հույս դնել, որովհետեւ իրեն հրամայում են Մոսկվայից, հրանգները տալիս են Մոսկվայից, վերջին հաշվով մարդիկ մանդատել չունեն, զենք կիրառելու հնարավորություն չունեն, ինչ կարող են խղճերը անել, ոնց կարող են հայերին պաշտպանել, ոչ մի ձև։ Այդ դեպքում որն է ռուս խաղապահ կոնտինգենտի այնտեղ ներկայության նպատակը, եթե երբեք չեն։ Նրանք խաղաղության դարաշրջան են բացել այնտեղ։ Խաղաղության դարաշրջան են բացել։ Իսկ Լաչինը արդյոք խաղաղության դարաշրջան բացողները, որ նրանք չպետք է վերահսկեն, եւ Լաչինը նրանց վերահսկողության ներքո էր ի վերջո։ Դե հիմա փաստորեն Հայաստանը համաձայնվել է շեղվել նոյեմբերի 9-ի համաձայնագրից հայտարարությունից եւ սեփական բնակչությանը հրահանգել է դուրս գալ։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը նաև այդ նոր ճանապարհը, որ կառուցում է ըստ փորձագետների, դա կենսունակ ճանապարհ չէ, եւ որոշ ժամանակ անց հայկական կողմը գնալու է խնդրի, որպեսզի թույլ տան Լաչինով անցնի, եւ արդեն այդտեղ անցնելու է ադրբեջանցիների վերահսկողության անցակետեր տեղադրված անցակետերի ներքո, ու սա արվում է նաև հենց նույն այդ մեղրի տրամաբանության համապատասխան, որպեսզի հետագայում հայելային Զանգեզուր միջանցք։ Հիմա տեսեք, եկեք ավելի պարզ, հա, դարձնեմ իրավիճակը։ Ռուսաստանը դեպի արևմուտք ցամաքային ճանապարհ չունի, բացառապես Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա հատվածից, Արցախը ներառյալ։
Հետևաբար այսօր ռուսական տրանզիտի ճանապարհը տեսականորեն պետք է անցնի Ադրբեջանով, Արցախ Հայաստանով դեպի Թուրքիա, եւ այնտեղ այդ տրանզիտը վերակազմակերպի այնպես, որ շարունակվի դեպի Եվրոպա եւ նույնը հակառակ ուղությամբ։ Այս կետը միակն է այսօր, որը թափանցիկ է ռուսական տրանզիտի համար ցամաքային ճանապարհով։ Հետևաբար բոլոր կոմունիկացիաների հետ կապված խնդիրները վերահսկվում են եւ վերահսկվելու են Մոսկվայի կողմից, այնպես, ինչպես կթելադրի ռուսական տրանզիտի նպատակահարմարությունը։ Այս սրացումը օգոստոսի 1-ի տեղի ունեցավ Էրդողան Պուտին Սոչիում կայանալիք հանդիպումից մի քանի օր առաջ, եւ տարբեր փորձագետներ, այդ թվում նաեւ միջազգային, նշում էին, որ Էրդողանը Պուտինի նեղ վիճակից օգտվելով, ինչպես նաև իրենց համագործակցության եզրերից դուրս գալով, որ հերթական անգամ Ռուսաստանը նաև փրկեց Էրդողանին տնտեսական առումով, մենք տեսանք, նշում են, որ նրան կարտ բլանշ է դրվելու Արցախում եւ Սիրիայում, եւ փաստորեն այս ամենը տեղավորվում է նաև այդ համատեքստում։ Սիրիայը միգուցե Արցախում հաստատ մասնակիորեն առավելագույնը, Հայաստանում դժվար թե որևէ բան նրանք ստանան։ Իսկ ինչ վերաբերում է Էրդողան Պուտին համագործակցության, ապա այն իր շատ այսպես արմատական տեսքը ստացավ 2016 թվականին, թե վստահ են, որ անգամ դրանից առաջ որոշակի համատեղ ծրագրեր նախապատրաստվել են, բայց դրանց գործարկումը սկսվեց կոնկրետ 2016-ից ի վեր։ Եվ այդ տեսանկյունից Ռուսաստանը Էրդողանի դիտարկումը որպես բավական երկարաժամկետ գործընկեր, բայց Թուրքիայի համար Ռուսաստանը կարծում եմ, որ լավագույն դեպքում միջնաժամկետ գործընկեր է, որովհետև այն իրադարձությունները, որոնք տեղի կունենան առաջիկա 3-ից 5 տարիների ընթացքում, շատ բան կփոխեն արմատապես, ինչպես Արաֆային Կովկասում, այնպես կենտրոնական Ասիայում եւ Իրանում։ Տեղեկություն ստացանք, որ քիչ առաջ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյան օգոստոսի 15-ին ընդունել է 44-օրյա պատերազմում զոհված եւ անհայտ կորած զինծառայողների հարազատների միության մի խումբ անդամների, եւ հանդիպմանը նշել է, թե նոր միջանցքի պահպանումը համաձայն 2020 թվականի նոյեմբերին Երակոգմ հայտարարությանը իրականացնելուն Արցախում տեղակայված ռուս խաղապահները։ Այսինքն նոր միջանցքի ռուս խաղապահները, եւ նշվում է, ի՞նչ երաշխիքներ, որ այդ ոչ մի երաշխիքներ, երաշխիքները ռուսները կուզեն գտան, կուզեն կհանեն, բայց ամեն դեպքում, քանի որ առիթը կա, ասեմ, որ այս նոր երթուղին, որ կառուցվել է ադրբեջանցիների կողմից եւ պետք է լրակառուցվի իր հատվածով նաեւ Հայաստանի կողմից, հավանության է արժանացել եւ գովաբանվել է անձամբ Արցախի նախագահի կողմից, որ ասել է, որ այս ճանապարհը ավելի հարմար է, քան Բերձորով ճանապարհը ժամանակին։ Եվ այդ առումով նրանք շատ են ծանրու թեթև արել եւ մտածել են ի վերջո հանգել այն բանի, որ այս տարբերակը ավելի լավն է։ Թեևս փորձագետների դա կենսունակ ճանապարհ չէ եւ ձմեռը ցույց կտա։ Դե իսկապես չափանիշը ճշմարտության փաստն է, ձմեռը այդ փաստը կհաստատի կամ կմերժի, այո, եւ ինչ զարգացում է։ Իսկ այն սցենարը, որը մենք տեսնում ենք, իրարում է Ադրբեջանը, այսինքն բարձունքները որոշակի վերցնում, եւ հետագայում այդ ճնշումների ներքո, այսինքն հաջորդ քայլը, դրա մասին դեպ Բայրամով ներխոսում, Մամեդյարով ներխոսում, նաեւ տարբեր քաղաքական բարձրաստիճան գործիչներ են խոսում ադրբեջանցի, որ զինված ուժերը պետք է դուրս բերվեն Արցախից։ Եվ այստեղ հասկանալի չէ իրավիճակը։ Հայկական կողմը ասում է, որ որևէ Հայաստանի զինված ուժ ներկա չէ, բայց ակնհայտ է, որ Ադրբեջանը զինված ուժեր ասելով ենթադրում է նաև Արցախի պաշտպանության բանակը։ Նոյեմբերի 9-ի կետի համաձայն, նագրի այդ նոյեմբերի 9-ի կետի կետերից համաձայն, ակնհայտ չէ, թե հատուկ, այսպես ասած, տարընթերցում է տեղի թողած մշուշոտ եւ լղոզած ձևակերպումը, որը հայկական կողմը մի կերպ է անկալում, ադրբեջանական կողմը մի կերպ է անկալում։ Դա ձեզ հատուկ է արված, թե ինչ։ Ամեն դեպքում իսկապես, քանի որ հաստատուղթը փոխադարձ համաձայնեցված պետք է լիներ, կարող էին թողնել այնպեսի
ձևակերպումներ, որոնք ընդունելի լինեն երկու կողմի համար էլ, բայց տարընթերցման հնարավորություն էլ թողնեին, այդ տարընթերցումները լուծում կստանան տեղում կոնկրետ գործողությունների միջոցով։ Եվ այդ առումով, այո, իսկապես Ադրբեջանը գրավելով տարատեսակ բարձունքներ, նախընտրելի դիրքեր ստանալով, նախապատրաստում է Արցախում սեփական զինված ուժերը վերացնելու գործողությունը։ Այսինքն Լաչինից հետո հաջորդ քայլը դա է լինելու Ադրբեջանի համար։ Հնարավոր է, հնարավոր է, թե կարող են նաև այլ քայլեր ևս նախատեսված լինել, ավելի այսպես Արցախի շուրջ օղակը սեղմել, նախապես ավելի ամուր այն դարձնել, այնուհետև հարվածել։ Բայց էլի կրկնեմ, տարածաշրջանում կարող են լրացուցիչ նոր գործընթացներ սկսվել, այդ թվում նաև կոնֆլիկտացին, որոնք կարող են իրավիճակը փոխել։ Ցավոք սրտի Հայաստանի իշխանությունները քաղաքական մասնակցություն չունեն և պատկերացում էլ չունեն, թե ինչ կարող է լինի, ինչպես կարելի է դրան մասնակցել, ինչպես է անհրաժեշտ ռիսկերից ձեռք բազատվել կամ դրան կմինիմումի հասցնել։ Եվ այդ առումով մենք իսկապես բավական անճարակ վիճակում ենք։ Հայկական կողմը չունի սցենար, ենթադրենք, Ա, Ուկրաինայում Ռուսաստանը պարտվում է և ինչ է տեղի ունենալու, Բ, Ռուսաստանը Ուկրաինայում հաղթում է, ինչ է տեղի ունենում։ Այդ սցենարների մշակումը եւ դրանց արձագանքումը կարծես թե հայկական կողմում չկա։ Սցենար ասած ենթադրում է շուտ գործընթացի շարունակականության տեսլական։ Մեր իշխանությունները ըստ էության այսօր քաղաքական առումով օրվա խնդիրները լուծելով են զբաղված, այսինքն միջնաժամկետ կամ երկարաժամկետ ռազմավարության մասին խոսք լինել չի կարող։ Իսկ մարտավարությունը ևս հիմնավորվում է միայն նրանով, որ այսօր ապրեցինք, դե լավ է։ Այսինքն վաղը այդ մարտավարությունը կարող է կենսունակ չլինել եւ նոր արդյունքը կարողանան գտնել իրեն, պարզ չէ։ Անդրադառնանք նաեւ ռուս-թուրքական հարաբերություններին, որովհետեւ դրա անմիջական կրողը մենք ենք Հայաստանում, մենք տեսնում ենք ամեն օր դրա հետևանքները, եւ ինչ գործընթացներ են այս առումով տեղի ունենում Մեղրի այդ Սյունիքի միջանցքի, Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ Իրանի դիրքորոշումը ու ինչ ազդեցություն կարող է այս ամենում ունենալ Իրանի միջուկային համաձայնագրի շուրջ պայմանավորվածությունը, ինչպես սա կարող է փոխել իրավիճակը տարածաշրջանում։ Եթե Իրանը եւ Միացյալ Նահանգները համաձայնության գան, ապա տարածաշրջանում մեզ համար ավելի բարենպաստ իրավիճակ կձևավորվի, որտեղ բոլոր դեպքերին պետք է նկատի ունենանք, որ Թուրքիան համագործակցելով Ռուսաստանի հետ այնուամենայնիվ հանդիսանում է Միացյալ Նահանգների դաշնակիցը, ընդ որում մերձավորագույն դաշնակիցներից մեկը։ Հետևաբար այս տեսանկյունից ռուսները իրենց մասով կապահովեն իրենց շահերը այն առումով, որ Հայաստանը եւ հայ բնակցությունը չպետք է ենթարկվի լրացիչ կամ նոր ճնշումների, բռնաճնշումների, այն էլ զինված ճնշումների։ Մյուս կողմից Միացյալ Նահանգները այդ դեպքում կարողանան մտածել Իրան-Հայաստան, Վրաստան գծով Իրանը դեպի Սևծով հանելու միջանցք ապահովելու մասին, եւ սա Հայաստանին կարող է լրացիչ ամրություն հաղորդել, բայց ես առանձնապես լավատես չեմ այն առումով, որ այդ համաձայնությունը Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև կկայանա միջուկային պայմանագրի վերաբերյալ։ Այո, հատկապես այն պատճառով, որ այդ Իրանական կողմի պնդմամբ նախատեսվում են նաև իրենց այդ իսլամական պահապանների կորպուսի նկատմամբ պատժամիջոցների չեղարկում, ինչը անընդունելի է թե Միացյալ Նահանգների համար եւ թե հատկապես Իսրայելի համար։ Եթե այս խնդիրը չհաղթարվի, այդ պայմանագիրը չի ստորագրվի եւ այդ տեսանկյունից Իրանը կհայտնվի հարվածի տակ եւ կարող է նոր ներքին ընդվզումների արժեք կանել։ Տեղեկատվություն տարածվեց, որ Բերդ Տավուշի մարզի
Բերդ քաղաքում ռուսական նոր հենեկետեր են պաշտպանական ստեղծվելու եւ որքանով է սա առնչություն ունենալու ըստ ձեզ նաեւ հենց այդ հնարավոր միջուկային համաձայնագրին, որքանով է Ռուսաստանը դրան նախապատրաստվում, որտեղ շատ կարևոր տեղ է այդ բերդը գրավում ենք, տեսնում ենք նա հենց Իրանի եւ Վրաստանի այդ ճանապարհի մեջտեղում է գտնվում։ Այսինքն կարող է սա նաեւ Ռուսաստանի պրևենտիվ քայլերը լինել միջուկային համաձայնագրի շուրջ բանակցությունների վերաբերյալ։ Չի բացառվում, թե ժամանակ է ուզելու, լրացիչ ուժերը պահանջելու, և եթե իրականում Իրանը, Միացյալ Նահանգները ինչ-որ համաձայնության եկան, ապա դժվար է պատկերացնել, թե ինչպիսի ազդեցություն կարող է դրա վրա ունենալ ռուսական մի փոքրիկ կայազորը Բերդում։ Սա ավելի շուտ այդ տարածքում Հայաստան, Վրաստան, Ադրբեջան սահմանագլխին լրացիչ ազդեցության գործիքակազմ ունենալու փորձը, որի նպատակահարմարությունը միայն ժամանակը ցույց կտա։ Ակա փորձագիտական շրջանում մի տեսակ էտ, որ աշխարհաքաղաքական գործընթացներով պայմանավորված առաջիկայում Ռուսաստանը շատ հավանական ինքը ձեռնարկի Արցախի միջազգայինորեն ճանաչման այդ գործընթացները, որը բխելու է Ռուսաստանի շահերից, բայց կա նաև դրա հակառակ մտավտանգը։ Արցախի հարցը այն միջազգայինորեն ճանաչված հսկայական, այսպես ասած, տարցակով քեսն է, որը մի շարք դրույթներ էր արդեն հստակեցված պարունակում, որի շուրջ կար համաձայնեցում։ Եվ հիմա եթե այնպիսի ընթացներ գնան, որ ենթադրենք Ռուսաստանը միակողմանի ճանաչի Արցախի անկախություն, ինչ վտանգներ է դա իր մեջ պարունակելու, որտեղ կստացվի արդյոք սա չի բերի ափխազացման որոշակիորեն, կբերի ափխազացման նույն ու ամբողջ հետևանքները։ Քանի գործում են Մոսկվա, Անկարա, Բաքու համաձայնությունները, ես խիստ կասկածում եմ, որ Ռուսաստանը Արցախի անկախությունը ճանաչելու ուղղված որևէ քայլ կնախաձեռնի։ Ռուսներին դա անհրաժեշտ չէ, և այդ տեսանկյունից հիմա իրենց համար ամենաանհարմար պահն է թերևս այդ անկախությունը ճանաչելու համար։ Այլ հարց է, եթե թուրքերը կամ ադրբեջանցիները խախտեն պայմանավորվածությունները և փորձեն վերիմատն իրենց վրա քաշել, հարվածի տակ դնելով Ռուսաստանը, այդ դեպքում այո, Արցախի անկախությունը Մոսկվան կարող է ճանաչել, ընդ որում կարող է ճանաչել նաև այն սահմաններում, որոնք Արցախը ուներ մինչև 20 թվականի սեպտեմբերի 27-ը։ Բայց հարցիս հետևելն է, արդյոք դա չի բերի Արցախի ափխազացմանը, որովհետև փաստացի ստացվում այդ դեպքում, որ Ադրբեջանը շահեկան դիրքերում հայտնում, որովհետև ամբողջը այդ Ռուսաստանի կողմից ճանաչումը բերում այդ ամբողջ քեյսի ոչնչացմանը։ Եթե Ռուսաստանը ճանաչի, բայց դա Արցախի խնդիրը չի, դա Ռուսաստանի խնդիրն է։ Եվ այլ հարց է նաև, որ եթե Ռուսաստանը ճանաչեց, դրանից հետո Հայաստանի կողմից Արցախի ճանաչումը այլևս խոչընդոտ չի ունենալու, որտեվ հիմնական խոչընդոտը ես վստահ եմ առ այսօր հենց ինքը Ռուսաստանն է։ Հետևաբար արդեն այն բանից հետո, երբ նաև Հայաստանը ճանաչի Արցախը, Արցախի միջազգային ճանաչման համար ճանապարհը բաց կլինի։ Հակառակ տեսակետը, որ փակվում է դրանով, որովհետև ես այդ տեսակետը չեմ, կոպիտ ասած պիրատական տարբերակն է, կոպիան է, այսպես ասած, ընդունում միջազգային ճանաչված կարող համաձայնել այդ տարբերակի հետ, որտեվ բոլոր դեպքերում ֆորմալ առումով Հայաստանի կողմից Արցախի ճանաչումը չի կարող կապվել Ռուսաստանի կողմից Արցախի ճանաչման հետ։ Այսինքն դրանք բոլորին տարբեր բաներ կլինեն։ Միջազգային համայնությունը իր Արցախի Հայաստանի ճանաչումը հետևել է Ռուսաստանի ճանաչման։ Մի երկրի, Հայաստանը ինքնուրույն դա արել է կամ կանի, եւ հայտարարության մեջ էլ կընդգծի, որ սա կապված չէ Ռուսաստանի կողմից Արցախի ճանաչման հետ։ Եվ ըստ ձեզ դա դրական հետևանք ունենա Արցախի ճանաչման միջազգային գործընթացի վրա, թե՞ միջազգային իրավիճակը ինչպիսին կլինի։ Հետևաբար ոչ մի բան կուրորեն ընդօրինակել պետք չէ եւ մերժել էլ պետք չէ կուրորեն։ Սպասենք զարգացումներին հետագա, որովհետև ինչպես տեսնում ենք, ամեն օր մի իրավիճակ է փոխվում, ամեն օր ամեն ինչ կախված է շատ տարածաշրջանային ոչ միայն այդ զարգացումները, պետք է դիտարկել ավելի լայն համատեքստում, ավելի գլոբալ աշխարհակարգ։ Ինչպես նաև շատ ավելի նեղ, այսինքն մեր քաղաքական կարողունակության համատեքստում։ Այո։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք Արցախի նախկին արտաքին գործերի նախարար Արման Մելիքյանի հետ։